Այն պահին, երբ որ պետք է հուշահամալիրի տարածք մտներ Վեհափառ Հայրապետը, Ամենայն Հայոց Կաթողիկոսը, Գարեգին Վեհափառի մուտքից առաջ մինչ տեսել եք կադրերը, որտեղ գալիս է իրենից առաջ հոգևորականների կողմից բերվում է սրբադասվածների, զոհերի, մասունքների այդ ուրեմն մասունքատուփը, հենց այդ պահին, որ պետք է արդեն մասունքատուփը մտնի հուշահամալիրի տարածք, Հանրային հեռուստաընկերությունը կադրը անմիջապես փոխում է, միանում է ինչ-որ մի հատ անհայտ տղա, ու ասում՝ «Բարև ձեզ, ես ուղիղ եթեր եմ վարում», ու այդպես էլ ցույց չեն տալիս Վեհափառ Հայրապետին։ Եւ դրան գումարում է երկրորդ բանը, Ցեղասպանության թանգարան ինստիտուտի պաշտոնական Facebook-յան էջը տեղադրում է լուսանկար, որտեղ երևում են տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներ, ոնց են այցելում Ծիծեռնակաբերդ եւ Վեհափառ Հայրապետը։ Մի քանի ժամ անց Վեհափառ Հայրապետի այցելության մասին լուսանկարների այդ խումբը ուղղակի հեռացվում է էջից։